Gjurgjan Kaskat, Canka Cac Hamematutsum, merok tine. Gidek inch'a goy teatroni paykhara yev es paykhara hayreniki paykhara. Pet chi mek myusits araznasnel, ha haskanalia, na urish bnakavara, sa ayl bnakavara, bats es amen inch'e ideologia na, vori ghekavara hima khntire naranum na vor naran hrajarakan, nara hrajarakan na pahanjvum, bats na voreve milimetr cherani arants entanur hamazaynutyan es khmbaki. Aisinkan sa entanur gagaparakhosutyun a dra hamar haskanum ek ոնց է փչացվում ամեն ինչ, ոնց է փչացվում երիտասարդությունը, երեխաները, հիմա գիտեք ինչ կա, ես ուղղակի ուզում հասկանամ այդ իրանց ազգանունները իրական են, թե իրանց ազգանունները ուրիշ են, իրանք ինչ ազգանուն ունեն իրականում, իրանց ծնողները, տունը, միլիոնում կեսից բացի, ուրիշ բան տեսնում են, հասկանում են իրանց երեխեքը ինչ են անում ես իրանց երկրի հետ, եթե մարդիկ կան, որոնց իրանց սարսափելի նեղացրել են, այդ մարդիկ չկան արդեն, հիմա երկիրն է մեջտեղ դրած, հարևան չունեն, որ ասեն իմ տղուն մի փչացրա դպրոցում, իմ աղջկան մի փչացրա դպրոցում, իմ աղջկան անգրագետ մի սարկի, Թումանյանից մի զրկի, նրանից մի զրկի, այս ամեն ինչը գաղափարախոսությունն է, եւ հանձնված է այս աչիկոյի բաներին, բայց սա ուղղակի կատարածու է, իրանց ասածով բան, ուսապարկ, վերջ, սրան նշանակելու ասեն էս կան էս, հլը մի հատ առարկություն տեսել եք դուք սրան, այսինքն սա ընդհանուր համաձայնություն է, երկրի հետ անում են, այն ինչ որ բանա, դրա համար ստեղ ոչ թատրոն կա առանձին, ոչ առանձին այս խումբը կա, ոչ այն խումբը կա, մեր տունը քանդել է միշտ անմիաբանությունը, ու այդ անմիաբանությունը, որ հիմի հաղթահարվի ինչ-որ ձև, խոսքը երկրի, Հայաստանի, Հայաստանի, ոչ թե հանրապետությանը չէ, Հայաստանի երկրի մասին է, եւ դրա համար չգիտեմ, ես անձամբ այս տիպի ակցիաներին առանձնապես չեմ հավատում, սրանք արդյունք չեն տալու, որտեվ իրանք այդ խիղճ ասածը մեջներից հանած է, ուրեմն պետք է մտածել այլ միջոցներ, իսկ մտածող մարդիկ լիքը կան, ինձ որ մեր երկրի համար ասա, թե մեր դեպքում, թե այս դեպքում, թե չգիտեմ ուրիշ դեպքում, երբ որ արդեն ճար չկա, ուրիշ ճար չկա, դու ես գալու փողոց, բայց փողոցը բոլորովին ոչ մեր, ոչ հուսով ազգերի տարերքն է, ուղղակի ճարահատյալ է այս բանը, եվ ինձ եմ ասում խոսալու բան վաղուց չկա, վաղուց չկա,